Պարոն Զոհրաբյան, կխնդրենք ներկայացնել վերջին տվյալները Միքայել Սրբազանի հետ կապված, վիրահատությունից հետո իրավիճակը ոնց է։ Շնորհակալություն հարցի համար։ Միքայել Սրբազանի վիրահատությունը, ինչպես գիտեք, բարեհաջող է անցել։ Դե հիմա հետվիրահատական գործընթացի մեջ է, այսպես ասած, դե որոշակի բնականաբար դժվարություններ կան, որը վստահ եմ շուտով կհաղթահարվեն։ Խնամակալի խնդիրը Լուծվեց, այո, խնամակալի խնդիրը լուծվեց, ցավալի է, բայց Երևան կենտրոն քրեակատարական հիմնարկի ղեկավարի վերաբերմունքը արդեն չի խոսում լավի մասին, որովհետև ցանկացած հարց փորձում են դժվարություններ ստեղծել, այսինքն տեղեկանք են ուզում, հետո տեղեկանք տրամադրում ես, մեկ հատ էլ են ուզում, հետո ասում են դա բնօրինակով բերեք, այս տիպի, ոնց ասեմ, ոչ բարձր մակարդակի քաշքշուկներ են առաջացնում, բայց այդ ամեն ինչը բնականաբար մենք արձանագրում ենք, այդ ամեն ինչի պատասխանն էլ ապագայում պահանջելու ենք այդ անձանցից։ Իսկ Նոր տարին հիվանդանոցում կդիմավորի Սրբազանը, թե արդեն մեկուսարանում։ Չեմ կարող ասել, բայց հավանաբար, որովհետև չեմ կարծում, որ այդքան շուտ ինքը կարողանա վերականգնվել։ Այնպես որ իմ կարծիքով հիվանդանոցում կլինի։ Նու, բայց դա ես չեմ որոշում, դա երևի բժիշկները կորոշեն։ Կարևորը իր ոգին ամուր է և շատ ոգևորվել էր նաև երեկվա, այո, այդ միջոցառումների շնորհավորանքներից, և մեր փաստաբաններն էլ մշտապես այցելում են և տեղեկացրել են, նաև որոշ շնորհավորանքներ են փոխանցել, այդ առումով շատ ոգևորված էր։ Ու շնորհակալություն նաև ձեզ, որ ձեր աշխատանքի շնորհիվ նաև այս բացթողումները պետական մարմնների հանրությունը իմանում է և դրանով էլ շատ հաճախ նաև հարցերը լուծվում են։ Եթե հիվանդանոցի հետ կապված, վիրահատության հետ կապված, եթե լրատվամիջոցների այդ ճնշումը չլիներ, վստահ եմ էլի ձգձգելու են և փորձելու են ուշացնել։ Ընդ որում ասեմ, որ վիրահատությունը որոշակի իմաստով բարդ է եղել, հաշվի առնելով, որ նաև ըստ բժիշկների ուշացրել էինք, այո, շատ ուշացած էր, այդ առումով նաև կարծում եմ այդ խնդիրը կար։ Շատ լավ, լավ, այո։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Սիրով, ձեր Մեդիա Հաբ։